Ըստ Փաշինյանի, եթե ինքը չընտրվի, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը և արդյոք դուք եք այն մարդը, ում հետ կարող է նա այդ կերպ խոսել։ Շանտաժը, վախեցնում է ժողովրդին։ Պատերազմ ոնց ենք որ ասում է ձեր երաշխավորը Ադրբեջանն ա լինում։ Դու համաձայն ես դրան։ Իմ ասածին դու համաձայն ես, որ իրանք Ալեն Սիմոնյանը վախե դենց ասում։ Բա այն է շանտաժ անում։ Այսինքն պատերազմ չի լինելու սեպտեմբերին, չվախ։ Ախպեր չի լինելու, ոչ մի բան չի լինելու։ Դե ես դրան այնքան էլ կողմ չեմ, որովհետև ստրախովկա է անում էլի իր ընտրությունների համար, ես սենց եմ մտածում, այդպես չի որ ով էլ ընտրվի ինքը պատերազմին գնալու է, պատերազմը արհավիք է, ոչ մեկին ձեռ չի տալիս, ոչ մեկին էլ տես չի։ 50 է, շանտաժ էլ է, նենց էլ է, ախպեր։ Ես կուզեմ ինքը մի քիչ թույլ ղեկավար է, ինքը իր թշնամիներին գրուպի չի վերաբերում։ Ախպոր պես, դա անում մի դուր մնաք դե։ Այդպես արդեն ներվը բան ցածավ արդեն, ճաշում բան ցածավ։ Շանտաժ, հա։ Բա ինչ է բա։ Պապերս Թուրքիայից են եկել, պատմում էր, ինչ ասում եմ, որ ախպեր ընկեր, ասում եմ, ընկեր ջան, ասում եմ, ինձ առաջ ընկել է, քեզ կսպանեմ։ Նոր պապես պատմում, միշտ պատմում էր։ Հիմա ասեն, ինձ այն Թուրքիա ինչ ընկերություն, ախպերությունը դի։ Էդի կյանքում չարած որ ախպերությունը դի։ Դե բա ինչ անեմ, ախպոր պես, բա ինչ անեմ, է, որ շանտաժ չանեմ, ինչ անեմ բա։ Շանտաժ էլ է в любом случае կա, հնարավոր է վախի մեկի վրա ուրիշ ձև ազդի, պոլիտիկա է դա, արդեն չիստի պոլիտիկա է։ Դու չգիտես, կարող է հիմա խոսում ասենց, ընտրվի, արդեն կարող է մտածի։ Այդ ոչ թե շանտաժ է, այդ դա հենց ինքը մարդկանց վախցնում է, հենց այն մարդկանց է վախցնում, ովքեր որ զինծառայող ունեն, հենց ինքը մնալուց է պատերազմը սկսվելու։ Արցախը տվինք, մեկը տվինք, գոնե ինչքան կա դրանով բավարարենք, պահենք։ Մեր այս ժողովուրդը կարան ապրեն այս հողի վրա։ Կարելի ասել, որ ժամանակավոր դադար է։ Ալիևից լավ բան չենք սպասում։ Տեսնենք ինչ կլինի, հələ որ շատ խռուպքի է, էլի նուրբ է հələ խաղաղությունը։ Տեսնենք ինչով կվերջանա։ Լարված սպասում ենք, լարված։ Փաշինյանը որ ասում է, որ ինձ չընտրեն, պատերազմ ա լինելու։ Այսինքն ինքը թուրքի հետ այդքան կապված է, ինքը պետք է խնդրի թուրքերին, որ հայերի վրա հարձակում գործեն։ Հա տենց ա, չէ՞, դուրս գալի խոսքը։ Եթե ինքը այդ արտահայտությունը անում է, հետագայի մասին չի մտածում, որ ինքը տենց արտահայտություն է, որ ինձ չընտրեն, պատերազմ ա լինելու, այդ ինչ արտահայտություն է։ Քեզ խեն կընտրե։ Հենց դրա համար էլ բոլոր ժողովուրդն էլ չպիտի ընտրի, իր այդ ուլտիմատումի համար։ Ինքը ով դառավ, մեզանով մարդ ա դառը, հիմա ուզում ա մենք իրան կրկին ընտրենք։ Ինչի համար ընտրենք։ Ինչ լավ բան արի ժողովրդի համար։ Մի օր եկել ա Ռոբերտ Քոչարյանի նման մի հատ ժող կներեք, մի անձի կանգնացրե, հետաքրքրվե ոնց ես ապրում, ոնց չես ապրում։ Իրա ինչը ընտրենք։ Ճիշտ ա, ես իրա համար շատ ձայներ եմ հավաքել սկզբից տարի, բայց հիմա փոշմանել եմ։ Ազնվությամբ, շանտաժ ա անում։ Խի պիտի ընտրենք, ոչ մեկ էլ չեն ընտրի իրան էլ։ Ինչ լավ բան ա արել ժողովրդի համար։